Տերվահան, երկու էպիզոդ նախ ես հիմա ուզում եմ հիշել։ Առաջին ավետարանից, երբ որ Աբրահամը որոշեց իր որդուն մատաղի Աստծուն, ավելի շուտ խոստացել էր։ Հա։ Հա, եւ հրեշտակը բռնեց նրա ձեռքը, ասաց. Մարդու մատաղը ընդունելի չէ, ոչխար պետք է մորթել։ Դա ավետարանն է ասում։ Մի քիչ ավելի ետ գնանք, հիշեք, երբ որ հայոց Արտաշես թագավորը մահացավ, սկսեցին մատաղվել բոլորը։ Դրա հետ ոչ միայն դրեցին ոսկի, արծաթ, զենք եւ այլն, այլև նրա չորտերը, նրա զինակիցները սկսեցին ինքնասպան լինել եւ ընկնել նրա հետ նույն հոսը։ Նրա հետ սկսեցին ցուլեր մորթել գցել այդտեղ, կենթանիներ, ձիեր եւ այլն եւ այլն։ Այսինքն մատաղվելը դեռևս քրիստոնեությունից առաջ կար եւ ոչ միայն հայերի մեջ։ Քրիստոնեությունը այդ ավետարանով հայր Աբրահամի օրինակով փորձեց դեմ կառել հեթանոսական այդ սովորությանը, որ մարդուն մատաղելը մարդու համար, կարծեք թե այդպես եթե ձևակերպենք, ճիշտ չէ։ Հիմա որքան որ ես գիտեմ, քրիստոնեության տարբեր ճյուղերում, դա էլ կաթոլիկությունն ուղղափառ, գիտեմ, բողոքական եւ այլն, ոչ մեկը մատաղի սովորությունը չպահպանեց, բացի մեզանից, հայերից։ Եվ ինքը եկեղեցին էլ դրան կարծեք թե դեմ չի, ընդհակառակը աղաօրվում է, սիրահոժար, մատաղը խրախուսվում է եւ այլն։ Մի պահ հարց է առաջանում. ինչու հեթանոսական այդ ծեսը թեկուս ոչխար, հավ, աղավնի, չգիտեմ, ակլոր, այց մատաղելու ծբացի։ Հա, հասկացանք, մարդ չենք մատաղում, մարդ չենք մորթում։ Ինչու պահպանվեց հայոց մեջ եւ ինչ խորհուրդ ունի դա այդ մատաղի խորհուրդը, որ մենք պահպանեցինք մինչեւ այսօր եւ դեռ շարունակում ենք։ Դե մեզ համար շատ նուրբ տեղերից մեկն է երբևիցե։ Ասեմ, որ շատ պարզ բան կա, այդ բոլոր աստվածների մեջ շատ փոքրիկ բաներն են ճշմարտության նման, Խալոցյան ջան։ Այսինքն այդ ամենի մեջ, հին տևերի կերպերի մեջ զոհաբերությունն է, բայց երբ օգտագործում ենք այդ բոլոր զոհաբերությունների տակ կամ բոլոր զոհաբերությունների աստվածի մեջ մատաղ բառն ենք օգտագործում, դա արդեն ճիշտ չէ։ Ինչու որ տվյալ ժամանակներում մենք զոհաբերություններ են եղել, հանուն, այդ հանունը կա։ Սակայն այն ինչ բառը, որ օգտագործում ենք մատաղ, արդեն վերաբերում է միայն եւ միայն զուտ քրիստոնեական ընկալմանը, քրիստոնեական մոտեցմանը, տրամարել մատաղ բառը չի համընկնում ոչ հայր Աբրահամի առած զոհաբերության պրոցեսին եւ ոչ Արտաշես թագավորին, այլ աղերսներ ունի որոշ դեր, այսինքն նմանատիպ է արարողության կերպ, այսինքն մորթվում է կենթանի։ Բայց եւ հեթանոսական շրջանում տեղի ունեցող հրեաների օրենքների եւ արևելյան ժողովուրդների մոտ տեղի ունեցող նման զոհաբերությունը, ինչպես որ մուսուլմանները հիմա ունեն, ինչպես որ եթովպացիները եւ ղպտի ժողովուրդը ունեն, հնդիկները ունեն եւ այլն, հայ քրիստոնեական մտքի մեջ այն լրի փոփոխվեց, դարձավ մատուցել աղքատներին։ Այսինքն մատաղ նշանակում է մատուցել աղքատներին։ Աղ բառի հետ կապ չունի։ Աղ բառն էլ ունի, ասում մատուցում է աղը, որպեսզի մատուցվի աղքատներին, ըստ տարբերակով, որովհետև դա աղքատած գերակուր համարվեց, քրիստոնեությունը ընկալեց, ասենք դրանում, միայն եւ միայն սովորությունը, սովորության մեջ այդ պատած կենթանի մորթել, բաժանել։ Հայոց մեջ կային նման սովորություններ, ինչպես որ հրեաների օրենքների մեջ է տրված մի քանի տեսակի զոհաբերություններ։ Հրեաների օրենքով, ասենք թե Աստուն հրեաներին Մովսեսի ձեռքով տված օրենքի մեջ կար մի քանի տեսակի, գրեթե 4 տեսակի զոհաբերություններ։ Այնտեղ մեղքերի թողության համար, գոհաբանության, տոների եւ այլն։ Այստեղ մնաց միայն եւ միայն աղքատների նվիրատվության մատաղը։ Այդ բառը լիարժեքորեն օգտագործվեց այդ զոհաբերությունը, որը մնացածը քրիստոնեական
կրոնը ընդունելով հետո հրեական իրականության մեջ էլ դալրով դուրս եկավ եւ հրահանգվեց արդեն ըստ ավանդության առաքյալների, որ այլևս այդ սովորությունները չի պահվում, բացի եթե այդ մորթը, կենթանու մորթը տրվելու է միայն ասենք համընդհանրության դուք կերակրի համար, կերակրում ենք մարդկանց բարի գործ անելու համար։ Այդ նույն բարեգործությունը բնական է, քրիստոնեությունը մեր մեջ քարոզվելուց հետո, ամեն ինչ կենսակերպը փոխվելուց հետո, հետանոսական մտածողության ու կենցաղավարությունը փոխվելուց հետո, որոշ սովորություններ, տոների մեջ եղած ինչ-որ հանգամանքներ, սովորություններ, որոնք փոխանցվում էին ու եկան արդեն քրիստոնեական կյանք մտան, եւ դրանք պետք է տոների ժամանակ օգտագործվեին, Սուրբ Լուսավորիչը նույնպես այդպես օգտագործեց, այդքան առաքյալների տեղած կանոնները այդպես օգտագործեց, որ այո, հրահանգված է միայն ու միայն այդ սովորություններից պահպանել, ցանկացած սովորությունից պահպանել միայն այն, ինչը գաղափարաբանորեն չի վտանգի քրիստոնեական ընկալմանը։ Այդ բաների մեջ նաև ասեն, օրինակ կարող ենք ընկալել արմատիկի օրհնությունը, տարվա բերքու բարիքի օգնություն, այսինքն բաները որոնք ունեցել ենք եւ դա վտանգավոր չէ հետարոշությունից ջերի օրհնելը, այսինքն բաները որոնք այդ նույն աղերսներն ունեին հին ժամանակներից նույնպես, որոնք եւ ձևակերպվեցին եւ ձևակերպվեցին, կարող է այդ ծեսերը, այդ սորությունները այնքան էին արմատացած ժողովրդի մեջ, որ քրիստոնեությունը ի զորու չեղավ դրժելու դրանք եւ ինչ որտեղ ստիպված էր վերցնելու նոր երանգավորման մատուցելու։ Ինչու՞ չէ, դա կարելի անդրադառնալ։ Այդ դեպքում, քանի որ գաղափարախոսականության մասին խոսեց, ես ունեմ ձեզ մի հարց տալ։ Այո, ես էլ գիտեմ դա եւ շատ գրականությունում եմ ասում, մատաղը տալիս են աղքատների, նույնիսկ որոշել են 7 ընտանիք, 7-ը խորթավոր, Սուրբ Թիվ է հավարվում, որովհետեւ այն ժամանակ 5 տեսանելի աստղ էին տեսնում մարդիկ, արևը, լուսինը դարձավ 7, 7-ի խորթանիշը կար։ Բայց հետագայում ըստ երևույթի սոցիալական պայմանները ստիպեցին, որ մարդը ընդամենը մի ակլոր է մատաղանում, ակաղաղ։ Դե մի քիչ էլ ծիծաղելի կնի, եթե այդ ակաղաղը 7 հատուն բաժանի։ Զուտ ինչ որ ցանկություն ունի, դա հիվանդի համար է, թե օջախի բարօրության համար է, եւ այլն, մատաղ է խոստանում։ Մարդկային նույնիսկ աղավնի է խոստանում, բայց չի մորթում։ Մանավանդ վերջի շրջանում խղճալով այդ գեղեցիկ կենթանուն արյուն են հանում կամ առանց արյունը հանելու բաց են թողնում։ Մի կողմ թողնենք, որ աղավնի վաճառողները օգտվում են դրանից, աղավնի ֆերմերներից գալիս են 5 անգամ նույն աղավնի վաճառում են, դա մի կողմ թողնենք, բայց այսինքն նրանք, ովքեր ոչխարի երիինչ չեն մատաղում, զուտ մատաղնանում են տուն տանովի, այսպես ասենք, մարդկանց համար փոքր մատաղենանում, ասենք ակրորը կորցնում է այն իմաստը, որ աղքատներին պետք է բաժանել։ Այսինքն մատաղի ծեսը մնում է այդուամենայնիվ Աստծուն զուհաբերություն մատուցելու, նրա բարյացակամությունը շահելու ինչ որ միջոց։ Նույնպես։ Այո։ Հիմա ինչով է դա արդարացվում քրիստոնեության կողմից։ Ինչու է Աստված մեզնից նման զոհաբերություն պահանջում։ Ասեմ, պահանջ չկա։ Հենց ամենակարևորը քրիստոնեական որակի մեջ պահանջի դուրս գալն է, որ այլևս պահանջներ չկային։ Օրինակ ասենք հրեական բանի ժամանակ, օրենքների կիրառման ժամանակ պահանջ կար, ասենք օրինակ մեղքերի թողության համար արվող զոհաբերությունը պահանջ կուտեր, ինչու՞, որտեղ մարդը մեղքը գործել, տոնին պիտի գնա, այդ տոնին քավության ուրեմն իր զոհը պիտի մատուցեր։ Բայց քրիստոնեական ժամանակաշրջանը դա դարձավ բարեգործության ձև, հետևաբար պահանջը դուրս եկավ, այսինքն ազատ էր մարդը։ Իսկ պարտադիր է պարբերականությունը։ Ոչ, պարտադիր է։ Այսինքն դու երբ ցանկանաս կարող ես մատաղանել, չանես, ոչի արել, ամբողջ կյանքում չի արել, եւ դա որևէ մեկ դեպքում չի կարող մարդու վրա իր քրիստոնեական կենթանի վրա բիծ գցել։ Դա ընդամենը խոստման եւ պայտակ է մարդը խոստալ։ Ես նաեւ երախտագիտության, որովհետև ես գիտեմ իմ ընկերներից մեկին, որը իր ամբողջ կյանքում աթեիստ էր, պատահեց այնպես, որ իր տղան վթարից փրկվել էր, որոշեց մատաղանել, զարմանաց ինձ։
իր վախից իր հայից, այսինքն իր երախտագիտությունը այդպես նախախնամության։ Այդ դերնը շատ են հինգան չկա։ Այսինքն անգամ ինքը չի կապված քրիստոնեության հետ որպես այդպեսին, բայց հինգան չկա, որտեղ լրիվ համաձայն եմ ասում։ Ցեսով միայն աղն է օրհնվում, քահանան այլ կամ հավատքի ծառան այլ ֆունկցիա չունի, այլ պարտականություն չունի մատաղում։ Չէ, քահանան որպես պատվերեն ծառայող, քահանան որպես սպասավոր եւ Աստծո օրհնությունը տեղ հասցնելու միակ միջոց, նա ծեծ նկատարում, այսինքն աղն է օրհնում, որով պիտի սրբագործվի, սրբագործի կենդանին, որը որ անարատ է, այսինքն այդտեղ կենդանու նպատակն էլ կա, շատ է տարքի նրբություն կա, որ ասենք ակաղաղի տան տանտանու արվող կերպը, եւ ասենք որ հակասություն կա այդտեղ, այսինքն կարծես թե աղքատին չի բաժանում, շատ նուրբ տեղ կա այդտեղ, մատաղի տերը մատաղից չի օգտվում, այլ մատաղն արվեց, այդ ընտանիքը մատաղ արեց, այս կամ այն նպատակով դա ննջեցյալ է, փրկություն է, նախա ընկալում է, այսպես ամեն հետո նոր լավ բանի սպասեմ եւ այլն, նախ ըստ կարգի այդ մատաղից օգտվում էին տան ամենապուճուրները, ովքեր կարող էին արդեն միս ուտել, որտեղ նրանք համարում էին ամենահաղքատ, որտեղ իրենք հետ վերադարձնել այդ լավությունը չէին կարող, այդքան քրիստոնեական են կալմանում են, չէ այդպեսի մի բան կասմը, երբ ճաշ ես տալիս, ասում եմ ավետարանի խոսքը, տուր նրանց, ովքեր կաղ են, կույր են, անկարող են, որովհետև նրանք ետքեզ ետ վերադարձնում լավությունը չեն կարող անել, այդքան տուր անհատույցի տարբերակով։ Մատաղին հատկապես որձ կենդանի մատաղելը նույնպես անմեղության կամ մաքրության նշան է, օրինակ մաքին չեն բանանում։ Հա, մաքին չեն անում, չնայած ասեմ, որ հավը չեն անում, ակլորն է։ Հա, ակլոր։ Այդքան արուի մատաղն է, որ ընտրված է եւ անարատի եւ ոչ որսի, այդքան որս արվածը չլինի։ Այո։ Եվ հետո այդ աքինանը, որ ասենք ասեն իր արդար վաստակից է տալու անել, ինքը չպիտի մորթի, այլ մորթել պիտի տա, այսինքն դրանք անդադար ծառայության ձևեր են, որպեսզի իրենք ինքը կարողանա ծառայել, մատաղի եթե հիշեմ ուղղակի ասեմ, մատաղի եփվածքը ինքը պիտի եփի, տանտերը ինքը պիտի խառնի, անի, մաքրի, պատրաստի, ինքը պիտի մատուցի, որպեսզի այդ ողջ ծառայության կերպը, այսինքն առաջինը գոնե նրանք պետք է ուտեն, հետո հա ինքը պիտի ծառայի, այսինքն ում պիտի տանի տա, ինքը իր ձեռքով է տանում տալիս, բերեց եկեղեցու դռան դեմը բաժանելու, ինքն է կանգնում տալիս ու շահում մարդկանց ընդունելի բառերը։ Այո, կա էսպիսի մի սերիալություն գոնե մշեցիներիս եւ պարսկահայերիս միջև, ես դա ինքս ներկայ եմ եղել, որ մատաղի համար մատաղանողը պարտադիր պետք է փող ծախսի, այսինքն նա պետք է գնի։ Այո։ Օրինակ ես հիշում եմ, որ իմ լուսահոգի մայրը մատաղ էր անում, իմ հորեղբայրը, որ ոչխաներ ուներ, գյուղում են բնակում, ասա որ ուզում ես ընտրի, ամոչի, ընտրեմ, առանց փողի։ Մայրս ասավ, չէ։ Այո։ Գոնե մատաղը պետք է գնվի։ Ու ինչ-որ մի սիմվոլիկ գումար տվեց, որ մատաղը պետք է փող ծախսի։ Ինչու։ Այստեղ խոսքն ավելի շատ հենց նրա մասին է, որ մարդը իր ծառայությունն է բերում, չի մատած ինչ որ մեկի համար, եւ ամբողջական նվիրումն է իր ցույց տալիս, այսինքն իրենից ինչ որ մի բան պետք է պակսացնի մյուսին լավություն անելու համար, այլապես կարող ենք մենք գնալ գողություն անել, բերել մատաղել, ու ասել որ թողել ներ գողություն է մարդ, հա այսինքն այստեղ բոլորին ոչխար գողացա, շատ ճիշտ է, մատաղ արեցի, քան հետաքրիր բան կա դեռ, նայ ասենք օրինակ այտեղ շատ հետաքրիր բան կա, փոճուր գող են հատկապես, ասենք որ մի քիչ բան են գողացել տարին, հա գողացա արդարացնելու համար, հաճախ մեկի ունեցված գողացել տարին մեկ ուրիշ, եւ ինքն արդարացման գնալ, որ ես ասում եմ մատաղել, որ ի՞նչ է դա, գողություն չի, ուրեմն պետք է դու ծախսես անպայման, ինքդ պետք է դաղդես քո արդար վաստակից, շատ գեղեցիկ սովորություն է, իմ կարծիքն ասեմ, եւ կուզենայի որ մեր ընտանիքներում պարտադիր չի ինչ որ, եթե նյութական վիճակներ կան կամ ժամանակի կամ տեղի հարմարություններ չկան, անպայման ինչ որ ոչխար մատաղել բան հաճելի կլինի, տարվա մեջ երեխաներն էլ դա մարդը թատրոն սիրում է, փոքր թատերականացված մի վիճակ է, չէ՞, նաեւ գեղեցիկ բան է,
Մի ակլոր էս մատաղում, վերջո բոլորի տներում են հավկա, հավ ուտում են։ Այդ օրը ակլոր մատաղեր, ասա, երեխաներ, մատաղ ենք ուտում այսօր։ Հարևանիդ էլ մի հատ ուղարկի։ Իսկ որ դա արմատավորվի շատ վատ տան երեխաներ, մարդիկ սովորում են տալու ուրիշների վրա ուշադրություն դարձնելու սովորությունը։ Մարդիկ հասկանում են, որ ինքը դա անում է, հա, ինքն էլ մի հալի չի ասենք օրինակ, բայց երբ ինքը խոստացել, նա խոստումն է պահում։ Իտան անդամ տեսնում խոստումը պահ է։ Դեռ դուք շատ եք շփվում այդ բանի հետ, այսինքն բնական է։ Մատաղը նախկին տարիների համեմատ պակասել է, թե շատացել։ Չի ասի շատանալ պակասել, նայած որ ժամանակաշրջանում ինչպես պահ կա, որ բավականին լայն թափ է առնում, ինչ որ մի ընթացք, հատկապես դրանք ավելի ավելանում են։ Հատկապես հասարակության մեջ տեղ ունեցող այս կամ այն իրադարձություն։ Իրադարձությունների հետ կապված, այդ իրադարձությունն արդեն ամռանի շրջանն է, հաճախ շատ են նոտար երկրից գալիս են ու փորձում են իրենց ավանդույթներով իրենց վերականգնել իրենց մեջ ամեն ինչը։ Պատահական չի, որ վերջերս ես հյուրեր ունեի արտասահմանից, գրեթե բոլորն էլ, եւ դա մեկը չէր, երկու չէր, երեք չէր, գալիս էին մատաղ անում։ Հայրենիք են եկել եւ նա հայրենիք են եկել, իրենք շատ է տակ կապվածություն են։ Պասիովերին կարելի է մատաղ անել։ Չէ, ցանկալի չէ, պետք է ասել ցանկալի չէ։ Ուրեմն խնդրում եմ հիմա ասեք, որ բոլորն իմանան, որ ամսի, որ օրերին չի կարելի մատաղ անել։ Սովորաբար պահքի օրերին, այսինքն պահքի օրերին ցանկալի չէ։ Հաճախ մեր մեծ քանաներ երբ են պահքերը։ Պահքերը հիմնականում 4-7 ուրբաթ օրերն են գնում, օրապահքեր։ Ահա, տարվա մեջ 5 շաբաթապահք տաղավար մեծ տոների, որից մեկը ընկնում է զատկից առաջ, ավակ շաբաթն է, ուրեմն հետեւաբար ամբողջ 48 օրերը, զատկից առաջ 48 օրերը։ Հետաքրքիր է, որ մեր ապուպապերը, այսպես շագերտավոր ասած, անգրագետ ապուպապերը շատ գրագետ բան են արել։ Ի վերջո օրգանիզմը լիցքաթափելու համար բժշկությունն էլ է երբեմն ասում։ Զատկական շրջան, հետո պատճառ զատկական շրջան, որևէ մեկի տան ապրանքը չէր մորթի, չէր հանի, այդ ժամանակ անգամ միս ուտելն, այսինքն զուտ միս ուտելու, յուղալի որևէ բան ուտելու արգելքն այդտեղ, հետո ենթադրենք, թե ասենք ասում են, հա դիմա ով է պաշտպանում, տանում եմ աղքատ ընտանիքա, թող միս ուտի, ես էլ ասում եմ, որ ոչ, մեր հայրեր հրանգել են, իսկ ինչու է աղքատ ընտանիքին համարվել, որ նա ձեզ չի սիրում և պահ չի պահում այդ օրը։ Ինչու նրան կարտակղել է տառումով, քո բարիքը չկարողանա ուտել, թողնելով մնա հաջորդ օրվան։ Հաջորդ նաև այդ էլ, ինչ ասում, բարիք այսօր պիտի անի գիշերվան, հաջորդ օրվան չպիտի թողնի։ Կարծեք թե մատաղի մասին հետաքրող հարցեր, որոնք ժողովրդի մեջ ունի, երբևէ չի բարձրացրել, ասեցինք։ Բայց այսօր մեր նպատակը ոչ միայն դա է, այլև դարձյալ ժողովրդական այն ծեսերը կամ հեթանոսական այն սովորույթները, որոնք այսքան ճապոն ժառանգվեցին։ Բանկը ոչ ասեցի։ Հա, մոմավառություն։ Հա։ Կիբեր շատ ակրակի պաշտամունքից մնացած բան է, ինձ թվում է։ Եվ ոչ միայն։ Մի գուցե։ Ինչ խորհուրդ ունի մոմավառելը եկեղեցու։ Խորհուրդ, որպես այդպիսին իր մեջ միան սովորության խնդիրը։ Սուտ սովորության խնդիրը, ինչու՞ չէ, նաև կարող է, այո, նախաքրիստոնյական պաշտամունքային ձևի սովորության խնդիրը։ Բոլոր պաշտամունքային ձևերը ուղղորդվում են անպայման որոշակի կերպով լուսավորության հետ։ Ցանկացած տեսակի պաշտամունք ժամանակին միշտ նկատել որ ամենալուսավորը ինքն է, ամենառաջնորդող ինքն է, հետևաբար իր մեջ կպարունակի նաև խորհրդապաշտական արարողությունների կամ տեսակատարությունների ժամանակ։ Այլև մենք ունենք քրիստոնեական տոն, որ մարդիկ գալիս են կրակ են տանում եկեղեցու, տանը մոմավառելու համար։ Այսինքն բոլոր լուսեղեն, լույս տանելու, լույսի հետ կապած խորհրդաբանական առումներով անպայման տես քարտակի ընկերպը պիտի մոմավառելու տարբերակում լինի։ Քանի մոմ պետք է վառել։ Ինչքան կամենա։ Ինչքան կամենա։ Ինչքան կամենա։ Ինչու՞։ Որովհետև մեր քրիստոնեական ընկալման մեջ եւ քրիստոնեական պատկերացումների մեջ այսօրվա, որը որ ձևավորվել է, բավականին
ոչ շատ շուտ, բայց նաև ոչ շատ ուշ ժամանակաշրջանում։ Դա էլ իհարկե կապված է նաև մի քանի պատմական եղելությունների հետ, երբ արդեն հայ եկեղեցին եղեկվում էր ցարիզմի ժամանակ, եւ ուրիշ կերպ չէր կարող հայ մարդը իր նվիրատվությունն անել եկեղեցուն, որովհետեւ ամեն ինչ թալանվում ու հանվում էր։ Հետևաբար եկեղեցուն տրված մարդու անդնային նվերը դարձավ մոմը գնելու տարբերակ, այսինքն անմիջապես տարբերակ մտածված, որպեսզի մոմը գնելու, մոմը տալու, առնելու սովորություն։ Ես մոմավարության մեջ մի քիչ գուցե հնարով էի, գուցե գեղարվեստական բան եմ ասում, այլ խորհուրդ եմ տեսնում, դու ինչ-որտեղ լույս ես առաքում դեպի երկինք, ջերմություն, քո շրջապատը լսում ես ջերմությամբ։ Դրա բացատրությունը նաև դրանով էր, այսինքն հավատացյալ այդ մոմը վառելով ինչ ունի ասելիք կամ ինչ ունի տանալիք տարբերակ օրինակ։ Ես նկատել եմ, որ մոմ, այրվող մոմի մոտ աղոտքը ավելի սրտե ու խորհրդավոր ասում, նա միանշանակ ուղղորդող խնդիր ունի, միանշանակ ուղղորդող խնդիր ունի, միանշանակ, այսինքն երբ նա սևեռում է իր վրա է կենտրոնացնում, եթե անգամ մարդը ոչինչ էլ չհասկանա իր աղոթքի մեջ, ինչ ասի, ոնց ասի, նա իրեն սովորեցնում է, օրինակ, ինքը հալվում է անմնացորդ ու բոցավառում ու զորացում լույս է տալիս աշխարհին, հավատացյալին մղում այդպես լինել իր շրջապատի համար, որովհետև այդ մոմը տվյալ դեպքում ճիշտ նույն կերպով խորհրդանշում է իր տիրոջը, ով անմնացորդ ամբողջությամբ կյանք դարավ ու լուսավորեց ամենքի, ջերմացրեց իր հոգով։ Տեր այ, մի հարց էլ այս հետաքրքրում, վերջին շրջանում կարելի է շատ հանդիպել, երբ որ ասում են, ասենք ես եկել եմ մոմ եմ առել, ուզում եմ վարել, ասում են, արդեն վառած մոմի չպետք է վարել, դու քո կրակով վարիր։ Հա, այնքան շատ։ Իբր թե եթե ուրիշի մոմից ես վարում, նրա ցավերը կանես։ Այն ձերածատ են այդ հանոստություն, որ մենք անդադար կրել ենք։ Հա, դա որքանով է շարի։ Այդ դրա մի մասն է նախապաշարում։ Նախապաշարում։ Նախապաշարում ամբողջությամբ։ Կրակը կրակ է, ի՞նչ է պատահել։ Ավելի լավ։ Դե դե դա ծիծաղելին որ։ Չի պատահի մարդը չար բանի համար մոմ վառ։ Ծիծաղելին հենց դա է, որ հաճախ ասում են, ես ինչ իմանամ, ինչի համար եմ մոմ վառել։ Ես լոծում այդ դրա համար էլ վառի, որովհետև դու չգիտես այդ մարդը իր բարի նպատակի ուրախության համար ինչպես է կավ։ Չի կարող մարդը դրան մոմ վառած Աստված ջան, այսինչի կովիդով հիվանդացրու կամ թող վարանի, վթարի ենթարկվի, չէ, որտե՞ս ոչ չի լինում, որտե՞վ մենք վախվում ենք նաև չարը բան ասում։ Այո, որտե՞վ դա։ Ուրեմն մարդը բարի նպատակով, թե կուս իր հարազատի համար, ինչ է մոմը վառել, նորից մի հանի չարչարվի բան, նրա մոմից կարելի է կպցնել։ Միանշանակ, միանշանակ, դա անտրամաբանական է և նախապաշարումներով լեցուն, որից պետք է խուսափեցիր, միշտ չմտնող մի մոտ է դա հատկարգես, պես խարցով մոմերը մի ամբոշ խուս վերսնում են ու լավ կարելի է անել, բայց ալարմ են առանցին դնել, որ շատ ավելի գեղեցիկ կլնի, թող առնի թեկուս 100 հատ, բան չունեմ ասելու, բայց շատ ավելի լավ գեղեցիկ, մոմերի հրկիզող սիրուն անտար կլի, չէ, այլ այդ խարցերն իրար միացրած, քիչևնում հրդեհ են եկեղեցին, Սա շատ ցավալի բան է, շատ ճիշտ եք նկատել, պարոն Խարացյան, շատ ճիշտ, որովհետև սա այո, հենց նույն նախապաշարումների, հետանոսական կեղտոտ բարքերի, անդնափառության, այդ բոլոր տեսակի ախտերի հետ է կապվում այդ բոլոր բաները։ Հաճախ, երբ որ խնդրում ես, ուղղակի խնդրում ենք մեր աշխատակիցները կամ մենք հաճախ մոտենում ենք, տեսնենք, որ մեր աշխատակիցը ինչի լսում, խնդրում ենք, ասում ենք, ինչ կլինի։ Ես արդեն այդ գշացրեց, որ լավ կլինի, որ առանձին վառել, որովհետև, մի քանի որովհետև ներկա, նախ դա ցույց է տալիս, որ դուք այնքան էլ չեք հասկանում, ինչի համար կարելի է մտնել տաճար, տաճար ինչու ես եկել, քո աղոթելու, հետևաբար աղոթքդ մի կապիր այդ կրակի հետ, երկրորդը, արագ նա բոցավառում, հալվում, ամբողջ ապականում է, հետևաբար ոչ մի լավ բան չսպասեցի հետևից, երրորդը, եթե առանձին հատիկ վառեցի, նա բավականին երկար պիտի վառվի, ու եթե դու իբր թե քո կարծիքով, որ հավատում ես մոմի տարբերակով ես հավատում Աստուն, որը չի կարելի, ընդհանրապես ընդունված չէ, այդպես սխալ է լինում։ Քանի որ ասեցիք բավականին երկար պիտի վառել, ուզում եմ շատ շատերիս կողմից ձեզ մի խնդրանք և ձեր գործընկերներին խնդրանք, մեր քաղաքներին, հաճախ կարելի է նկատել, որ եկեղեցի սպասարկող, այսպես ասենք, տեխնիկական աշխատողները, մաքրուհիները, հավաքարարները, իրենց գործը
անելու համար ավելորդ ճանասիրություն են հանդես բերում։ Մարդը մոմը վառում է, մի քիչ կառնում, գնում է։ Գալուց են մինչև վերջ վառված մոմերը հավաքում են։ Դա պետք է արգելել։ Խնդրում ենք քահանաներին ուշադիր լինել եւ հրահանգավորել նման աշխատակցուներին։ Նույնիսկ մի անգամ ես Եշմիածնի շրջանի եկեղեցիներից մեկում ներկա եղավ վեճի, երբ որ մարդը կատաղության աստիճանի հարձակվեց եկեղեցում այդ կնոջ վրա, ասավ իմ մոմը խիշտ հանգցրիր։ Հա, նման բաներ կա։ Թող վառվի այդ մարդու մոմը, թող վառվի, նա եկել է ի վերջո Աստծո դուռը, եկել է եկեղեցի իր մուրազով, ինչի՞ շուտ հավաքում։ Դրան բացարձակ դեմ չեմ, որ նմանատիպ խորագիտության պետք է մոտենալ այդ հարցին, որովհետև մարդիկ էմոցիոնալ զգացմունքը որոնք հաճախ են հանդիպում, հաճախ շատ, որովհետև դեռ մենք չենք հաղթահարել այդ անգիտությունը, թող ներվի ներվի ասել, այո, այդ անգիտությունը հավատքի առումով չենք հաղթահարել, դեպաբար պիտի հաշվի ընդենք մարդկանց զգացմունքայինության հետ, պիտի հաշվի ընդենք, որովհետև դրանք տարբեր կերպ են արտահայտվում, և չիմացությունը կա, բայց տկարող չիմացությունը չլինի, այլ զգացմունքը գործի, այլ զգացմունքը չլինի, մի հատ այլ վիճակի մեջ կարող է մարդ լինել, որին հանկարծ մենք բախում ենք մի հատ ուրիշ վիճակի մեջ հայտնվել, այո, այդ զգուշավորությունը պետք է